Դե, գիտեք ոնց, տարբեր պատճառներ են, տարբեր։ Իրական պատճառը չեն ասում, որ դու փորձում ես ապակաղաքականացնել դատարան, դրա համար դու պետք է գնաս։ Դրա համար ասում են Վանեցյանի ընկերն է, հա, Ղազինյանի ընկերն է, հայտարարություն արեց, միջամտեց դատական այլ գործով դատական նիստին, ընդ որում մի հետարքի դրվակել ասեմ ձայնագրությունից, որ Ջանգիրյանը ասում է, որ Վահագի գործն էլ չկա։ Սա այն գործն է, որը որ հարուցվել է։ Չէ, չէ։ Ալավերդի գործ է, քրական գործն է, որի վերաբերյալ հաղորդում է տրվել ապրիլի 20-ի թե 21-ի եւ քրական գործը հարուցվել նույն օրը գլխավոր դատախազի կողմից։ Այսինքն դուք տեսեք, երբ գիտեր Ջանգիրյանը դրա մասին, որ նման գործ կա։ Այդ փետրվարի 1-ին, փետրվարի 20-ին ժամանակ, որոն Վարդազարյանը ինֆորմացիա ով հրապարակային կար, բացառապես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից հարուցված հնարավոր ենթադրման հետ կապված։ Երբ որ ասում այդ գործ կամ ոչ գործ, որ ասում այդ գործը, որ դու գիտես, դա ընդհանրապես չկա, բայց այն ուրիշ գործն է, որն էլ կանգնացրել են Վահագի գործը, այդ գործի մասին է, որը ապրիլին նոր հարուցվել է։ Այստեղ էլ մի նոր տրվել է հանցագործության մասին հաղորդում Անդրանիկ Սիմոնյանի կողմից, որը որ նույն օրը հարուցվել է եւ մեկ օր հետո մեղադրանք առաջացել։ Օ, այստեղ էլ շատ մի հատ էլի ուշագրավ հանգամանքի վրա ուշադրություն հրավիրեմ։ Ազգային ժողովում, երբ որ պարոն Վարդազարյանը ներկայացնում էր բարձրագույն ներողություն վճռաբեք դատարանի թեգնածուների վերաբերյալ որևէ հարց տալու փոխարեն, երևի 4 կամ 5 անգամ տարբեր պատգամավորներ ցիտել են քրեական գործը, որը դեռ հարուցված չի եղել։ Ասել են, այ եթե պարզվի, որ դուք միջամտել, հորդորել եւ ստիպել եք արդարադատություն իրականացման գործընթացին, դուք հրաժարական կտաք, տերմինոլոգիան օրենքից չի։ Ինչ չի էլի, որ հոդվածն են կարդում, այսինքն դա քրեական գործում առկա տեքստն է, որը ինքնին արդեն խնդրահարույց է, որտեղ միաժամանակ հորդորել եւ ստիպել անհնար է։ Նու համոզել, հորդորել եւ ստիպելը միաժամանակ անհնար է, կամ ստիպում ես, կամ հորդորում ես, կամ համոզում ես։ Համոզել, հորդորել, ստիպել, խնդրել, այսինքն այդ բոլորի համադրությամբ պարտադրել։ Այդ տեքստը, որը եղել է հետո մեղադրանքում, ազգային ժողովի առնվազն 4 կարող ավել լինի, կարող եք նայել արդանը, անընդհատ հարցրել են, որ սա լինի հրաժարական կտակ, որ սա լինի հրաժարական կտակ, որ պարզվի այսպես է հրաժարական կտակ, ու դա մի դեպք չէ, կրկնում եմ, այսինքն ակնհայտորեն երևում է, որ ամբողջ գործընթացը ինքնին ի սկզբանե ունի ռեժիսոր կամ սցենարիստ կամ պրոդյուսեր։